Taxi ծառայության ոլորտը կանոնակարգելու նպատակով կստեղծվի էլեկտրոնային հարթակ։ Նախատեսվում է այն գործարկել սեպտեմբերի 1-ից։ Եթե ֆիզիկական անձը տաքսի ծառայությունը մատուցում էլեկտրոնային հարթակների միջոցով, ապա էլեկտրոնային համակարգը ինտեգրվելու է պետական եկամուտների կոմիտեի համակարգի հետ։ Այդպիսով էլեկտրոնային հարթակի միջոցով հնարավորություն է տրվելու ֆիզիկական անձին ստանալ հարկ վճարողի հաշվառման համարանիշ։ Էլեկտրոնային հարթակը որպես հարկային գործակալ արդեն պարտավորություն է կրելու տվյալ ֆիզիկական անձի համար ներկայացնել համապատասխան հայտարարություն և վճարել օրենքով սահմանված պետական տուրքը։ Այս փոփոխությունով հնարավորություն է տրվում իրացման շրջանառությունը ֆիքսելու տաքսի ծառայությունների, էլեկտրոնային հարթակի միջոցով տաքսի ծառայություն մատուցելու դեպքում անպայման պետք է գեներացվի ՀԴՄ կտրոն, և ՀԴՄ կտրոնի վրա տեսանելի պետք է լինի և հարթակի ՀՎՀՀ-ն հաշվառման համարը։ Եթե ֆիզիկական անձը տաքսի ծառայությունը մատուցելու առանց էլեկտրոնային հարթակի աջակցության, պետք է անպայման օգտագործի պետական եկամուտների կոմիտեի ներդրած համակարգը, որը լինելու է ինչպես վեբ տարբերակով, այնպես էլ բջջային հավելվածների տեսքով, որոնք հասանելի կլինեն iOS և Android համակարգերի միջոցով։ Բջջային հավելվածի միջոցով ֆիզիկական անձը կարող է օնլայն տարբերակով հաշվառվել հարկային մարմնում, ֆիզիկական անձը պետք է գրանցի էլեկտրոնային ՀԴՄ, տրամադրի էլեկտրոնային ՀԴՄ կտրոններ, նաև նույն հարթակի կամ համակարգի վեբ տարբերակի միջոցով ներկայացնի հաշվետվություն և վճարի պետական տուրքը։ Ճանապարհային երթևեկության, անվտանգություն և վերահսկողություն հասարակական կազմակերպության ղեկավար Արտակ Գաբոյանի խոսքով կարգապահ վարորդները այս փոփոխությունը դրական են գնահատում։ Այն վարորդները, որոնք որ շատ կանոնավոր են քշում, իրանք միշտ էլ սպասում են սենց մի քայլի, որ օրինակի, քանի որ իրանք օրինակի համար ավելի բարձր տարիֆներով են քշում, բայց միևնույն ժամանակ ավելի լավ վիճակում են պահում մեքենաները, իրանք են իրանց հետևում բան ու միշտ ակնկալում են, որ ինչ որ վերահսկողություն լինի, ոչ միայն տաքսի ծառայություն մատուցող ընկերությունների մակարդակով, այլ նաև պետության մակարդակով։ Բնակավարի կարգավորումը ենթադրում է ընդհանուր վերահսկողություն, ինչը թույլ կտա տաքսի ծառայությունից օգտվողներին զերծ մնալ վարորդների սահմանած ոչ պատշաճ պայմաններից։ Մտնում է որոշակի վերահսկողություն, ոնց որ օրինակ ավտոբուսների վարորդները ասենք ամեն օր անցնում են իրենց ստուգումներ, որ հանկարծ մեքենան մաքուր լինի, բան նույն ձևով պետությունը արդեն կարա որոշակի չիրեմ ամիսը մեկ թե ինչ որ պարբերականության պահանջի գիտելիքների ստուգում, պահանջի մեքենաների ավելի խիստ հսկողություն, տեղ զննման, ինչ-որ պահանջներ ներկայացնի, որ այդ մեքենայից օգտվողները վստահ լինեն, որ այնց մեքենայից են օգտվում, որը անցել է պետական ստուգում։ Պետական եկամուտների կոմիտեից հայտնում են, որ ծրագիրը միտված է վերահսկողության մեկ հարթակում համախմբել տաքսի ծառայություն մատուցողներին, նաև երաշխավորել ծառայության բարձր որակ։ Ասպրամ Սարատիկյան, Աշոտ Խաչատրյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։